Նոյեմբերի 17-ին տեղի ունեցավ Ամերիկայի Միացյալ Նահանգների աջակցությամբ բարեկարգված ԶԱՌ ուսումնական կենտրոնի բացման արարողությունը։ Միջոցառմանը ներկա էր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուսումնական կենտրոնի բացման արարողությանը մասնակցում էին նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների Եվրոպական Հրամանատարության, ռազմավարության, պլանավորման և քաղաքականության հարցերով տնօրեն գեներալ-մայոր Դանիել Լասիկան, պաշտոնատար Այլանդզինգ։ Շարունակական աջակցության համար ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Ամեն ինչ սկսվեց խաղաղապահ բրիգադից, սակայն մեր կարծիքով համագործակցությունն ընդլայնվելու է, ընդգրկելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերի այլ ստորաբաժանումներ։ Այս ամենի հիմքում հիանալի թիմային աշխատանքն է, ակնկալում ենք փոխգործակցության զարգացում, որի արդյունքում այստեղ նաև հրաձգարան կկառուցվի։ ԶԱՌ ուսումնական կենտրոնը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության խաղաղապահ բրիգադի հիմնական ուսումնական ստորաբաժանումն է, որտեղ իրականացվում են խաղաղապահ ուժերի վարժանքները, զորավարժությունները, անձնակազմի պատրաստության և խաղաղապահ առաքելությունների նախապատրաստական պլանների համապատասխան պարապմունքները, կազմակերպվում են զինծառայողների վերապատրաստման դասընթացները։ Կենտրոնի գործունեության նպատակն է կատարելագործել խաղաղապահ ուժերի բրիգադի զինծառայողների, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համազորային ստորաբաժանումների և գործընկեր պետությունների զինված ուժերի ներկայացուցիչների մարտական պատրաստության մակարդակը, ինչն էլ իր հերթին թույլ կտա հեռանկարում ամրապնդել գործակցությունը միջազգային խաղաղապահ ուսումնական կենտրոնների հետ, անդամակցել միջազգային խաղաղապահ կրթական հաստատություններին, նախապատրաստել միջազգային չափանիշներին համապատասխան հրահանգիչներ, պլանավորել և իրականացնել առավել լայնածավալ զորավարժություն։ Խաղաղապահ ուժերի բրիգադի ԶԱՌ ուսումնական կենտրոնը ունի իր պատմությունը և մենք նկատում ենք, որ տարիների ընթացքում ինչ արդյունքի ենք արդեն հասել, ունենք ժամանակակից չափորոշիչներին համապատասխան ուսումնական մասնաշենքեր, անձնակազմի տեղակայման մասնաշենքեր, մեր խաղաղապահ ուժերի բրիգադի անձնակազմը պատրաստության իր արդյունքներով, չափորոշիչներով կհամապատասխանի միջազգային ստանդարտներին։ ԶԱՌ ուսումնական կենտրոնի վերակառուցման աշխատանքներն իրականացվել են մի քանի փուլով։ Այսուհետ հայ խաղաղապահները հնարավորություն կունենան իրենց վարժանքները և առաքելությունների նախապատրաստությունն իրականացնել առավել բարելավված և ժամանակակից չափանիշներին համապատասխանող պայմաններում։ Մենք մեծ նպատակ ենք դրել մեր առջև, որպեսզի նաև հյուրընկալենք արտասահմանյան մասնագետներին, հրահանգիչներին և այլ զինծառայողներին համատեղ զորավարությունների անցկացման, որը իհարկե կբարելավի մեր մարտական պատրաստությունը ընդհանուր առմամբ։ Միջոցառման մասնակիցները շրջել են վերակառուցված ուսումնական մասնաշենքերով, ծանոթացել կատարված աշխատանքներին, նյութատեխնիկական բազային, զինծառայողների ուսումնական գործընթացի կազմակերպման և մարտավարամասնագիտական պատրաստության միջոցառումների անցկացման համար ստեղծված պայմաններին, ինչպես նաև հետևել նոր մարտավարական արգելագոտու հաղթահարման ցուցադրական պարապմունքին։ Երբեք իր վիրավոր զինակից ընկերոջը քի թողնում մարտի դաշտում։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։